Ջալալ Հարությունյանին մոտ 20 անգամ հրավիրել են հարցաքննության ժողովուրդ մամուլեհը գրում է ժողովուրդ օրաթերթը գրում է Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ որ աշակ գราวիրավիճակը էստեղծվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում մասնավորապես նախաքննական մարմինն ակտիվ կերպով հարցաքննության է հրավիրում զինված ուժերի պաշտոննատար անձանց տեղեկացանք որ օրերից հարցաքննությ են հրավիրվել Հայաստանի Հանրապետության զու գլխավոր штабиի նախկին պետ Օնիկ Գասպարյանը եւ պապանախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը։ Ինչպես նաեւ զու գլխավոր շտաբի նախկին այլ պաստոնյաներ, ավելին՝ Մեծ Հասաստագեկությունների համաձայն նախակննական մարմինը, նաեւ Երևան կենտրոն ԿԿՀ-ի զինվորական քնչական կտեղափոխի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին դարձյալ հարցակննության։ Մեծ Հասաստագեկությունների համաձայն նրան նախակննական մարմինը նա հարցակննելու է պատերազմի հետևանքով հարուցված քրյական գործերի շրջանակում իդեպ ժողովուրդ օրաթերթի բացառիկ տեղեկությունների համաձայն Ջալալ Հարությունյանն արդեն մոտ 20 անգամ հրավիրվել է նախաքննական մարմին հարցակննության իսկ Օնիկ Գասպարյանը մոտ 10 անգամ է հրավիրվել հարցակննության առաջիկայում ուսագրաբ բացահայտումներ ու կալանավորումներ են սպասվում հակոբ Բադալյանը գրում է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան հայտարարում է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի գազում։ Հայտարարության բովանդակությունն ինքնին որևէ կերպ քննարկելի չէ իհարկե։ Ամբողջ հարցն այն է, որ այդ հայտարարությունն annelsը բացարձակապես գիտությունների ազգային ակադեմիայի գործը չէ։ Դա քաղաքական ուժերի, քաղաքական անդիմության գործն է, որը լավ թե վատ անում է ներկայիս խորթարանական անդիմությունը։ Այդ գործի وراքի մոտիվների, նպատակների, նպատակահարմարության եւ այլնի մասին կարող են դինել անթիվ ու տարաբնույթ գնահատականներ, բայց դանդիմության գործն է եւ ընդդիմությունն անում է այդ գործը։ Գիտական ինստիտուտների գործը բոլորովին այլ է։ Եթե օրինակ գիտությունների ազգային ակադեմիան դիմի կառավարությանը եւ ներկայացնի մի ծրագիր, որով գիտականորեն հիմնավոր նյութերով միջազգային հանդրության համար մաչելի լեսվով ճախճախվում են Արցախի հետ կապված Ադրբեջանի փաստարկները, դա կլինի գործ։ Եվ եթե կառավարությունը ճցուսաբերի այդ հիմնավոր համապարփակ համոզիչ առարկայական արաճարկ հանդեպ բավարար ու համարժեք ուշադրություն այդ ժամանակ գիտությունների ազգային ակադեմիան կարող է անել հայտարարություն հենց այդ թեմայով դարձյալ ծերծ մնալով քաղաքական տրաֆարետներից parzapes ամբողջ հարցն այն է որ հայաստանն քարոր դարձևավորված ամբողջատիրական համակարգը ամեն ինչ այդ թվում գիտական ինստիտուտները բերել է տրաֆարետային դաշտ դա իհարկե համակարգի պահանջն է որը հետո չի կարող գոյություն ունենալ եւ աշխատել ամբողջատիրական համակարգ առանց նաեւ այդ ինստիտուտ դոթները համակարգի բաղադրիչ դարձնելու եւ անհրաժեշտ տրենդների դաշտ վերելու։ Իսկ անհրաժեշտը եղել են տրաֆարետները, տրանսպարանտները։ Այդ ամենը ձևավորել է մտածողություն, հոգեբանություն, հոգեվիճակ, որն անցնելու համար երևի թե իսկապես պետք է 40 տարի պատտվել անապատում։ Միայն թե Հայաստանը ունի այդ ժամանակը։ Թուրքեն <N> եւ Եմանն քննարկել են Հարավային Գազային միջանցքով Ադրբեջանից եւ Թուրքմեստանից Եվրոպա գազի մատակարարման հարցը։ Ըստ Թուրքական Միլլիյի 73 Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը չի բացառել ապագայում Ռուսաստանից գազի վրա եվրոպական Embargo-ի սահմանման հնարավորությունը, նշելով, որ ամեն ինչ կախված կլինի Ուկրաինայում իրավիճակի զարգացումից։ Թերթը գրում է Անկարայում 3 տարի անց մայիսի 31-ին կայացել է Թուրքիա եւ Եվրամիության միջև քաղաքական երկխոսության հանդիպումը։ Իտի վասալ հարցերի երբ հանդիպմանը քննարկվել է այն հարցը, որ Եվրոպան բանակցում է Ադրբեջանից եւ Թուրքմեստանից գազի մատակարարման շուրջ, իր էներգետիկ կարիքները բավարարելու համար Թուրքական պատվիրակությունը հիշեցրել է, որ գազը պետք է անցնի Հարավային գազային միջանցքով։ Թեմայի դե շուրջ առաջին դրատվականը զրուցել է Թուրքագետ Նելի Մինասյանի հետ։ Թուրքագետի խոսքով աշխարհակաղակական ստացված իրավիճակը Թուրքիայի համար զգալի հնարավորություններ է տալիս։ Թուրքիան բոլոր կողմերից փորձում է ստանալ կարևոր դիվիդենտ Փորձում է շահել բնակչության վստահությունը եւ ստանալ քվե։ Թուրքիան ու Ուկրաինան ճգնաժամով պայմանավորված կրկին բարձրացնում է ՀԱԲԻ հանգույցի գաղափարը, նոր աշխարակարքը լինելու է բազմամբևեր, փոխկրպետությունները փորձելու են ամրապնդել իրենց սուբյեկտայինությունը։ Թուրքագետը կարծում է, որ Հայաստանի համար դժվար կացություն է ստեղծվում։ Ռուսական կողմը օկտագորցում է ադրբեջանական խողովակները Հայաստանի համար լավ վիրավիճակ չէ։ Ադրբեջանը առաջարկելու բան ունի եւ երաշխիքներ կստանա։ Ալիևը եւ Էրդողանը չեն հրաժարվելու Միջանցքի ծրագրից։ Բնականաբար աշխարհը չի գնան նման գործարքի։ Ռուս-ուկրաինական պատերազմի ելքից է կախված Զանգեզուրի Միջանցքի հարցը։ Այնինչ այսօր կատարվում է Հայաստանի ներքաղաղական դաշտի իշխանության ու ընդդիմության հarctակների միջև բազմաթիվ հարցականներով հանդերց այդ հանդերցը որոշակիորեն պարզություն ապառունակող Երևույթ է հաշվի առնելով նաև դրանց դերակատարների գիցը հանդրային ճանաչելությունը այդ բարիբունի մաստով այսինքն նրանց քաղաքական կենսագրության պաշտոնեական գործունեության եւ այլն։ Իսկ ինչ է կատարվում այդ ամենից դուրս։ Սա է այսօր Հայաստանի համար կարևորագույն հարցերից մեկը, եթե ոչ կարևորագույնը։ Հայաստանում ծավալվող ներքաղաքական գործընթացների падկերը ակնհայտ է դարձնում, որ Երևանյան փողոցներում ըստեության մաշվումը, սխվում սպառվում է տարիների տասնամյակների հայստանյան քաղաքականությունը, ընդ որում այս հասկացության ոչ միայն այսպես ասած նախքին իշխանական իմաստով Այլ քաղաքականությունը լայնառումով։ Իվերչո Հայաստանի ներկայիս իրադրության անցյալ մոտ 3 տասնամյակի հետևանքների պատասխանատուն ոչ միայն այդ ընթացքում իշխանություն եղած ուժերն ու անձինք են, իհարկե նրանք են առաջնային տիվ 1 պատասխանատուն, այլ նաև պատասխանատու իเรնց հստակ եւ շոշափելի բազային ունեն քաղաքականության մեջ յղած քաղաքականության առնչված ուժերը գործիչները տարաբնույթ ու մասնագետները քաղաքագետները մտավորականները այժմ Երևանյան փողոցներում mashtվում է այդ ամենը իսկ տեղեկատվական դաշտը իր հերթին առավելապես գտնվում է այդ mashtումը զուգահեռով իր հերթին mashtելու եւ սպառվելու կամ իր mashtվացությունը սպառվացությունը աստիճանաբար Yerevan-ում բերելու գործով ամբողջ ճարտի եւ կարավարագույն խնդիրը այն է թե այդ mashtման համատարած իրողությամբ ինչ է ստեղծվում Հայաստանում Քաղաքականության իմաստով որպես լայն եւ ընդգրկուն երևույթ ալիոչ միայն որպես իշխանության ու ընդդիմության առօրյա պայքար եւ ստեղծվում է արդյոք Հայաստանում այդ նոր voragi քաղաքականությունը կամ կա արդյոք դրա սահմանավորման գործընթաց որը թույլ կտա շոշափել որով է հերանկար x ժամանակահատվածը Կամ ցույց կտա արձանագրել, որ Հայաստանում ապահովվում է որոշակի բալանս հին քաղաքականության մասշվելու եւ նորի ձևավորման միջեվ, որովհետեւ հավասարակշռության խախտումն է նաեւ ելում հանդրային օրգանիզմի դիմադրունակության, կենսունակության թուլացման հետևանքի գործնականում զրկում այդ օրգանիզմները վերարտադրողական ներուժից։ Այդ դիմաստով Հայաստանում հավասարակշռությունը կարծես թե չկա, չկա նորի ձևավորման կայուն Համակարգված գործընթաց ինչի շնորհիվ կստեղծվի այն դաշտը, որտեղ կձևավորվեն արդեն նոր քաղաքականության սուբյեկտային դերակատար շրջանակները, քաղաքական ուժեր, քաղաքականությունը սпасարկելու եւ պահանջարկի նշաձողեր սահմանելու կոչված քաղաքացիական փորձագիտական մեդիա ինստիտուտներ ուղղային կենտրոններ։ Կամաշում եւ կա դրա լայնատարած սփառում։ Ըստ այդմ կապակ շրջան այն հաղթահարելու խնդիրն է բոլոր այն հանդրային ուժերի առաջ որոնք իսկապես պատրաստ են ջանք համադրել ու կենտրոնացնել Հայաստանում նորը ստեղծելու ուղությամբ եւ այդ մասին խոսակցություն ու գնահատականները նրանց համար ընդամենը հնի մաշվելու գործընթացը առավելագույնս ս parallèles միջոց չէ Դรามի արժևորումը թե ቱրիզմի թե արտահանման համար խիստ անբարենպաստ է։ Լրագիրեըը մգրում է։ Լրագիրեըմի ծրուցակիցն է ቱրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանը։ Պարոն Ապրեսյան՝ միջազգային սպոսաշրջության ըստ պաշտոնական վիճակագրության աճեցրանցվել այս տարվա առաջին երամսյակում նախոր տարվան նույն ժամանակահատվածի համեմատ հայաստան ժամանակ սպոսաշրջիկների թիվ աճել է 2.9 անգամ։ Նույն ժամանակահատվածում ներքին սպոսաշրջ ճտության ոլորտում 22% աճ է գրանցվել։ Այս աճն ինչով է պայմանավորված՝ ռուսների մեծ հոսքով, թե այլ երկրներից էսպոսաշրջիկների աճ կա։ Առաջին երամսյակում ներգնա ቱրիզմի ոլորտում գրանցված 2.9 անգամ աճը այո, մեծամասն ռուսաստանից աիցերի հաշվին է եւ հիմնականում մարտի սկզբից ռուսաստանից այցելություններն են այդ թվում։ Իհարկե նրանց մեծամասնությունը չի մնացել Հայաստանում, որոշակի կարճ ժամկետ մնացել են եւ մեկնել։ Հիմա էլ այդպեսի Երևույթ կա, որbig քան գալիս են ու մեկնում։ Ուկրաինական ճգնաժամով պայմանավորված Ռուսաստանից մոտ 110.000 այցելություներ ել ղել Հայաստան։ Մոտ 5.000 այցելություն Ուկրաինայից ու, ու Բելարուսից։ Նրանք դասական առումով համարվում են զբոսաշրջիկներ, նույն զբոսաշրջիկի նման ազդեցություն են ունենում մեր տնտեսության վրա, վարձում են բնակարաններ ու հյուրանոցներ, օգտվում են տարատեսակ ճարայություններից։ Բայց մենք պետք է հաշվի առնենք, որ սա պլանավորված հանգստի ու զվարճանքի նպատակով զբոսաշրջություն չէ։ Այո, սրանք լավ գտնեն, բայց դա չի նշանակում, որ արագ թափով վերականգնվում է ոլորտը։ Ինչ վերաբերում է ներքին ቱրիզմին, այո, 22% աճ է գրանցվել։ Այստեղ նույնիսկ այս ցուցանիշն ավելի է, քան 2019 թվականի ցուցանիշը։ Եթե ներգնա ቱրիզմի ոլորտում չեն հասել 2019 թվականի ցուցանիշին, ապա ներքին ቱրիզմի 2021 թվականի ցուցանիշը 2019 թվականի ցուցանիշը գերազանցել է։ Իսկ ինչու՞ կազմակերպած ቱրիզմը դեռ չի վերականգնվում։ Կազմակերպած ቱրիզմը դա պատասխանատվություն է այսինքն այն որ Այսինքն այն տուր օպերատորները, ովքեր պետք է Հայաստան զբոսաշրջիկներ ուղարկեն, իրավիճակից ելնելով մի քան անվտանգության հետ կապված հարցերով զգուշավորություն ունեն։ Թեև դե կորոնավիրուսը հաղթահարել են, բայց հիմնականում Եվրոպան արևելյան երկրները դեռ զգուշավոր են, բայց նաև Ուկրաինական ճգնաժամը նույնպես իր բացասական ազդեցությունն ունենում է։ Այս հարցերը մենք պետք է կարողանանք լուծել։ Օրինակ, օրերս Երևանում գինու օրեր հրաշալի փառատոնն անցկացվեց։ Սա եւ նմանօրինակ միջոցառումները պետք է կարող անangk լուսաբանել, աշխարհով տարածել, որ տեսնեն, որ Հայաստանում զբոսաշրջիկները զվարճանում են, խաղаղ են եւ անվտանգ։ Այս տարվա առաջին 4 ամիսներին ճարայությունների ցավալ նաճել է 23.5%-ով։ Զուգահեռ ճարայությունների գներն էլ աճել են հունվար-մարտին նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ ռեստորանների եւ հյուրանոցների մատուցած ճարայությունների գներն աճել են 5.5%-ով։ Ընդհանուր առմամբ բնակցությանը մատուցված ճարայությունների վոլորտում 2023 2 թվականի մայիսին 2021 թվականի մայիսի համեմատ այս տարվա մայիսին սակագներն աճել են 4-ից 8%-ով։ Ինչով է պայմանավորված այս ոլորտի գնաճը՝ առաջարկ-պահանջարկի սկզբունքով, թե ընդհանուր գնաճով։ Ավելի շատ այստեղ ընդհանուր գնաճ ազդեցությունն է, քան առաջարկ-պահանջարկի, ի պատիվ մեր մասնավոր հատվի ոլորտում գների 6%-ի աճ չի եղել։ Մարտին, երբ Ռուսաստանից մեծ հոսք եղավ, միայն վարտակալությամբ մնականար Միայն վարթակալության բնակարանների գներն են աճել։ Աիներ եթե շատ խորն ուսումնասիրում ենք, օրավարձով բնակարանների համեմատ գրեթե նույն գիններ կա ասում։ Իսկ այսօր ընդհանուր գնաճը ազդեցությունն ավելի մեծ, մեծ խնդիրկա, է Խիստ ամoverlineնը paste եւ այս բուսաշերճիկները որոնց վճարման միջոցը դոլարն ու եվրոն է նրանց համար գները զգալիաճում են այստեղ սա բաց հասական ազդեցություն է ունենում ներգնա ቱրիզմի